Ի դեպ, շուտով կբացվի Լեգալ Հայաստանի Darknet հարթակը, արդեն գնորդները կայքից կկարենան գնումներ անեն առանց Telegram մտնելու։ Դա բոլորի համար ավելի ապահով մոդել է։ Այո, նման հարթակ առաջին անգամ է լինելու Հայաստանում։ Մենք արդեն պատրաստվում ենք դրան, շեֆ։ Ստեղծում ենք կոնտենտ, էջեր Instagram-ում ու TikTok-ում։ Երբ հարթակը Telegram-ից անցնի Darknet, պետք է արդեն բիզնեսը մի քիչ ավելի այլ կերպ վարել ու այլ սոցիալական ցանցեր էլ օգտագործել։ Ճիշտ ես ասում։ Օրինակ, TikTok-ը արգելում է ծխելու տեսարաններ, բայց Instagram-ը օքեյ է։ Շատ կարևոր է, որ շոփերը ստեղծեն հետաքրքիր ու ճաշակով կոնտենտ, էլի։ Իսկ դու ի՞նչ գաղափարներ ունես։ Կարա լինի հումորային անիմացիաներ, տարբեր իրավիճակները տենց հումորային, կամ արհեստական բանականությամբ ստեղծված վիրտուալ կերպարներ, ասենք վիրտուալ բլոգերների պես։ Շատ լավ գաղափար է։ Կարևորն այնն է, որ ամեն ինչ արվի չափի մեջ ու էսթետիկ ձևով։ Համաձայն եմ, շեֆ, շոփերը, որոնք մի տեսակ ապրանք ունեն, քիչ կհետաքրքրեն մարդկանց։ Այդ ժամանակ անհրաժեշտ կլինի ավելի լայն տեսականի ունենալ։